Սիրելի տավուշեցիներ, Սուրբ Ծննդյան և Աստված Հայտնության այս մեծ խորհրդին և տոներին դժբախտաբար այստեղ պիտի չգտնվեմ և որոշեցի այս կերպով ձեզ հետ միասին կիսել այսօրվա խորհուրդն ու պատգամը և փոխանցել մեր մտածումներն ու զգացումները առաջիկա մեր կյանքի համար։ Խորհուրդն ու ժամանակը տոնական են, քանզի ծնվում է մեզ համար մեր փրկիչը, աշխարհի փրկիչը, իր անմեղությամբ ու սիրով, իր հույսի պատգամով, և մենք հրճակում ենք ասելով, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, օրդնյալ է հայտնությունը Քրիստոսին։ Դժվար օրեր են այս օրերը, երբ տակավին շրջափակման մեջ է գտնվում, ինչպես շատ հաճախ նշել եմ, ոչ միայն մեր հայրենիքի արցախական հատվածը մեր ողջ ժողովրդով, այլ մեր ամբողջ ժողովուրդն ու կյանքը կալանված, շրջափակված, կաշկանդված, խառը մտքերով և զգացումներով, տագնապի զգացումներով և ապրումներով, ինչպես նաև մեր առջև պարզված անորոշության հսկայական ընթացքով։ Եվ այս օրերի մեջ է հատկապես առավել առարկայական հնչում մեր տիրոջ ծննդյան և Աստված Հայտնության ճշմարտությունը։ Եվ հետևաբար նաև այսօր ունկնդիր լինենք Սուրբ Գրքի Աստծու կենդանի խոսքի պատգամին, որ գալիս է մեզ Եսայի մարգարեի կողմից։ Ասում է. Ուժ առեք լքված ձեռքեր ու տկարացած ծնկներ, մխիթարվեք թուլասիրտ մարդիկ, կոպտեպնդվեք և մի երկնչեք, ահավասիք մեր Աստվածը դատաստանով պիտի հատուցի և վրեժխնդիր լինի, և այս ամենի արդյունքում ձեր գլխի վրա հավիտենական ուրախություն պիտի լինի, օրդնություն ու ցնծություն պիտի լինի, ուրախությունը պիտի պատի, ցավը, տրտմությունն ու հեծությունը պիտի չքանան։ Ճիշտ ու ճիշտ մեր օրերի և մեր մասին մարգարեական պատգամն է հնչում այսօր։ Ուժ առեք, ձեր ձեռքերն ու ծնկները թող չտկարանան, թուլասիրտ մարդիկ մխիթարություն գտնեն, որովհետև Աստված ինքն է գալու իր դատաստանով վրեժխնդիր լինելու, և ձեր գլուխներին օրդնության պսակ պիտի լինի, ցնծություն և ուրախություն, և այս օրերի ցավն ու տառապանքը, հեծությունը պիտի չքանան։ Երկու մասից է բաղկացած այս պատգամը։ Առաջին, որ մեր հավիտենական հույսը երբեք էլ կոչված չէ մեռնելու, որպես մարդիկ, թե մեր անձնական կյանքի համար, որպես մեր հավիտենական փրկությունը, և թե որպես հավաքականություն, ով պատիվ և պատասխանատվություն ունի գործելու այս աշխարհի մեջ։ Եվ այս անսասան հավատքի և հույսի և սիրո արտահայտությունն ու արդյունքը հավիտենական ցնծությունն ու ուրախությունն է, այն հեծությունը, ցավը և տառապանքը, որ կրում ենք այս օրերին բոլորով, այդ հաստատուն համոզումով, հույսով և նրանից բխած գործով պիտի վերածվի ուրախության, ցնծության և այդ բոլորը պիտի վերանան։ Դժվար ժամանակների մեջ ենք ապրում, բարդ իրականության, մեզ համար գրեթե անտեսանելի լուծումներով, և վստահ եմ, որ յուրաքանչյուր մարդ անկախ իր հոգեվիճակից, զգացումներից, իր սրտակից կամ անտարբեր լինելուց, իր ցավացող սրտով կամ ուղղակիորեն պարզապես ապրելով, յուրաքանչյուր մարդ ինքն իր մեջ հարցադրում է կատարում այս օրերի համար և ցանկանում է ազատագրվել և դուրս գալ այս մղձավանջային վիճակից։ Այս տարվա համար
Galik bolor oreri entatskum. Yerek karevor gagaparner en vor anntat hnchelu en. Vor bkhum e hents Surp Tsnndian patgamits, bkhum e ay khoskits vor Astvats mez het aysor kisum e. Vori masin kich arach khosetsink. Չտկարանալու, չթուլանալու, հավիտենական հույսն ունենալու արդարության, ճշմարտության, Աստծո դատաստանի եւ վրեժխնդրության, ինչպես նաեւ վաստակելու այդ օրհնությունը եւ ցնծությունը եւ տևական ուրախությամբ հեռու վանելու բոլոր տեսակի չարիքները, ցավերն ու տառապանքները. Երեք բառեր են դրանք, երեք գաղափարներով, որ բխում են այսօրվա խորհրդից. Պատասխանատվություն, պայքար եւ պատիվ. Աստված մեզ համար կրեց պատասխանատվությունը, եկավ, մարդացավ, մեզ նման դարձավ. Այդ պատասխանատվության գերագույն արտահայտությամբ պայքարեց մարդկային մեղքը չեզոքացնելու, վերացնելու, կրեց այն խաչի վրա, սրբագործեց մարդկությանը եւ հնարավորություն տվեց փրկության համար, որպեսզի վերականգնի մարդկային աստվածաստեղծ պատիվը. Այդ օրինակը չի կարող պարզապես վերացական լինել քրիստոնյայի համար, մեզանից յուրաքանչյուրի համար. Մենք մեր ողջ օրերը այս օրերին հատկապես եւ մեր ողջ առաջիկա ընթացքում կոչված ենք պատասխանատվություն կրելու մեր անձնական եւ հավաքական կյանքում, կրելու այն բաժինը, որ մեզ է վիճակված եւ մեզ է տրված, չխուսափելու այդ պատասխանատվության ծանր բեռից, որը վերածվելու է քաղցրության եւ օրհնության, չհրաժարվելու պայքարի այն մեծ առաքելությունից, մեղքը եւ չարիքը վերացնելու եւ այս ամենի արդյունքում վերականգնելու մեր պատիվը, վերականգնելու մեր պատիվը թե որպես անձինք, անհատներ եւ թե որպես հավաքականություն, որպես ազգ եւ ժողովուրդ. Այս երեք կարեւոր գաղափարներն են շահկապված մեկը մյուսին Սուրբ Ծննդյան խորհրդի մեջ. Անընդհատ հիշեցնող գաղափարներ, անընդհատ հիշեցնող առաքելության լուսավոր հանգրվաններ. Առանց պատասխանատվության կյանքը կդառնա պարզապես իրավունքի կողմից ոչնչացվող իրականություն. Միևնույն ժամանակ այդ պատասխանատվությունն է եւ նրա խորը ապրումն ու զգացումն է, որ մղում է պայքարի, այդ պայքարը վերածելու հաղթանակի, որի վերջնարդյունքը պատիվի արժանապատվության վերականգնումն է. Երբ խոսում ենք խաղաղության մասին, ինչն այսօրվա ամենամեծ խորհուրդն է, մեր տիրոջ ծնունդով հրճակվումը, փառք Աստծուն բարձունքներում, երկրում խաղաղություն եւ մարդկանց մեջ հաշտություն, այդ խաղաղության զգացումը չի լինում պարզապես տրված, չի լինում պարզապես ընդարմացած վիճակով, տկարացած, թուլացած, երբեմն նաեւ արտահայտված, որ արժեք չունի, որովհետեւ այն ձևակերպված չէ. Խաղաղությունը ենթադրում է պատասխանատվություն, ենթադրում է պայքար եւ ենթադրում է պատվի վերականգնում։ Պարզապես այդ խաղաղությունը, որ հրամցվում, մատուցվում եւ ընչում է, կդառնա հոգեվոր եւ մարմնավոր պարալիզացում։ Մեր Տերը եկավ ոչ թե ենթարկվելու մեղքին, այլ վերացնելու այն, կրելով պատասխանատվությունը մարդկության համար,
պայքարելով այն վերացնելու այդ ամբողջ ճանապարհի մեջ եւ վերականգնելու պատիվը։ Խաղաղության ամբողջ այդ ճանապարհի ընթացքը դարձավ պայքարի եւ անընդհատ, անընդհատ տևական ընթացող պատերազմի ճանապարհով, ներքին պատերազմի ճանապարհով մաքրելու, սրբելու եւ հասնելու հաղթանակի մեծագույն երանությանը։ Մեզ համար այլ ճանապարհ չկա, քան պատասխանատվությամբ, պայքարով վերականգնել մեր պատիվը, վերականգնել խաղաղությունը, որը լինելու է ինչպես մեր տիրոջ պարագային իր ճանապարհով, որպես մեր հավատքի զորագլուխը հաղթանակած խաղաղություն։ Սուրբ ծննդյան եւ Աստված հայտնության մեծ խորհուրդն է այսօր։ Թող մեր տիրոջ լույսը, հույսը, սերը թևածեն մեր աշխարհում, թևածեն մեր մտքերի եւ հոգիների մեջ, որպեսզի մեր տկարացած ձեռքերն ու ծնկները վերականգնվեն, զորանան, որպեսզի մեր թուլացած սրտերը մխիթարվեն եւ զորանան, եւ որպեսզի ակնդետ սպասենք եւ ապրենք Աստծո հաշտության մեջ, իր դաշնության մեջ, ընդունելով նրան մեր կյանքում իր ողջ ուղերձներով ու պատգամներով, իր աստվածային առաջնորդությամբ, ընթանալու համար մեր դրախտի ճանապարհով, ավետիած երկրի ճանապարհով, կրելով պատասխանատվությունը, չխուսափելով պայքարից եւ վերականգնելու մեր պատիվն ու արժանապատվությունը որպես Աստծո ժողովուրդ, հավատարիմ իր հաղթանակին, հավատարիմ մեր ժառանգությանը եւ հավատարիմ մեր հավերժագնաց ընթացքին։ Թող չքանա մեր երկրից չարիքը, հեծությունն ու տառապանքը, թող վերականգնվի Աստծո օրհնությունն ու ցնծությունը եւ այն դառնա մեր ուրախության, մեր հավերժական հաղթանակների միակ եւ բացառիկ գրավականն ու երաշխավորը։ Այս պահին վերստին մեր հոգիներն ու մտքերը սլանում են դեպի Արցախ աշխարհ, կիսելով այն բոլոր ապրումներն ու զգացումները, որ ունեն մեր սիրելի քույրերն ու եղբայրները, ովքեր այսօր ուղղակիորեն փրկում են մեր պատիվը ամենալայն իմաստով, մեր խոնարհումը վերստին եւ մեր հավատարմության ուխտը մեր հերոս նահատակ զավակներին, եղբայրներին, հայրերին, մայրերին, քույրերին եւ դուստրերին, մեր աղոթքը վերստին վիրավորում ստացած մեր եղբայրներին շուտապույտ ապակինմամբ, մեր աղոթքն է, որպեսզի տուն վերադառնան մեր գերեվարված եղբայրները եւ անհայտության մեջ գտնվողները, որպեսզի մխիթարություն լինի մեր սրտերին, որպեսզի կարողանանք վերստին ամբողջացած մեկ հավաքական ժողովուրդ, Աստծո ժողովուրդ, պատասխանատվությամբ, պայքարով վերականգնել մեր մեծ տան պատիվը հաղթանակով եւ հավիտենական ուրախությամբ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի, ձեզ եւ մեզ մեծ ավետիս։